நிரூபர் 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 ஏகத்தின் மூலம் ஆச்சாரங்கள் Չի արցանակերվում, մեկ ասմաչի կտարվում է, իս ասմաչի արցանակերվում չէ, չէ են տոնոմբի ասիք, ես գիտեք բարոր տոնոմ ասարը են են տոնոմ ասիք մեր մեծարկում գործ է կներես մեկ ճիշտ է, կարող է սահմանափակ է դահլիճը տրամադրել ժամանակի տեսակետից։
բայց ազի ժամանակ արդեն նստած են, մենք դուրս գանք, այդ բոլոր առաջարկությունը անողներով հասնախում լինի, մի հետ 15 րոպե 20 կես ժամ 40 րոպե տեսակետից, բայց ազի ժամանակ արդեն նստած են, մենք դուրս գանք, այդ բոլոր առաջարկությունը անողներով հասնախում լինի, մի հետ 15 րոպե 20 կես ժամ 40 րոպե ինչքան որ կարեք հասնենք, հետո մեզ հետ հրավիրեն կամ քվեբեք, որ հասկանանք ի՞նչն է, թե չէ, կող լինելով առանձին դրվագների այդ հայտարարության հետ կապված, ես ինքս դեմ եմ հիմա քվեբեք, չէ, մեզ ի՞նչ ներդրում է, տեքստը եթե ներդրում է, դեմ եմ, դրա համար ես կարծում եմ հիմա ուղղակի դներ քվեբեքության նշանակում է, չգիտեմ, դեմ եմ հասարակելի չէ, դրա համար ավելի է 15 րոպե այնպես չլինի, որ քրյարկեն չաստի և գերակում խորուրդի ակումբի անունից հրճակված հայտարարությունը, իտի որ դեմ է եղել սավարված պատգամորներ, դեմ են եղել, դա իսկապես պատգամորներ, ոչ կով կողսա ուրից ձեր չ Հայցով ասեց, որ ծանկացած առաջարկ, որ ինչ ես դա պետք ամրագրվի։ Չիա։ Դա մեզ շապատները կարգեց, մերը ուծով։ Ուրեմն նախագայության անդամ չէ, մի ռոբ է, նախագայության անդամ չէ, բայց հետևել եմ աշխատանքների։ Ես գործը քննարկում է մոտավորապես 2 ամիս, հաստատակտային իմաստով, ավելի կարճ։ Ուրեմն մարդիկ լուծում են առաջարկում, բերել են իրենց պատրաստած նախագիծը, կարող են կողմ լինել, կարող են դեմ լինել, դա իրենցն է, նախագայությունը մեր նախագահությունն է, բայց մեր ենթական չի։ Հիմա ասում են իրենք, դնում են քվեարկության պատրաստի նախագիծը, որ մի շնորհավորանք չի։ Համաձայն կլինենք եւ չեն ասում, է պատգամավորները, ասում են հավաքվածները, հիմա այդ հավաքվածները մեծ մասը այսպես են ասում, չէիք լսում բառերը։ Նիստի մասնակիցները այսօրվա կողմ են, թե կողմ չեն, դուք լսելիք անպայման գերագույն խորհրդի անդամ եք, դա ինչ մեր իրավունքն է, բայց իրենք ասում են, եթե կողմ կլինենք, կանցնի, եթե չէ, մենք մեծամասնության կողմից ժամանակին ընտրված կառույց ենք, մեր անունից կգնա։ Չէ, արդարացնելու բան չկա, սա մեր կյանքի վերջին օրը չի, սա վերջին փաստաթուղթը չի, 100 հատ բան կարող ենք ընդունել, եթե աշխատենք, բայց եթե աշխատանքների ժամանակ հետևում է, պիտի գար, չեկա, հիվանդ է, պիտի գար, չեկա, բան է, հայտարարություն եղել է նախնականը, որպեսզի մեղմեր, դու գիտեք հայտարարություն, պատասխանատու փաստաթուղթը։ Իսկ ընդհանրապես շնորհավորանք են պատրաստել իրենք, որ պատասխանատվության հարց չլինի, շնորհավորում ենք, հիշեցնում ենք ձեզ, դրան եթե դեմ եք, շատ բարի, իրենք ուզում են, ես դեմ եմ, գնում եմ, իրենք անում են, ինչի եք դեմ, որ իրենք իրենց առելիքն արեն, թեզ մարդիկ իրավունք չունեն, նախագահությունը դարձ, մեզ պետք է ենթարկվեն, ու բոյկոտ անում գնում, այդ ինչ մոտեցում են, տերորիստական կազմակերպություն են, իրենք են մեր ենթակառուցի, այնպես որ համբերության իրենք շատ հստակ բան են առաջարկում, մենք ունենք պատրաստի նախագիծ, հետաքրքիր է, դուք ուզում ենք, որ այս նախագիծը նաև ձեր անունից գնա, ու վերջանում ենք, ասում ենք չէ, մեր անունից չի գնալու, ձեր անունից էլ չի գնալու, այս բան չկա, չի կարելի, ասել եք, այո, առաջինը, հենա գնա, ոյկոտեց գնացել, Իվան Դանալու իրավունքը բռնագրավեց, ու այդպես, եկ երկրորդ, բայց հատրեց նորմալ հաստատվեց, հիմա ավելի շատ նորից հաստատվեց, չի հաստատվել, ձեր առաջարկը, ով է քվեարկել, առաջարկը հնչեց, ով է քվեարկել, ով գիտի դա ճշտատես կար։ Դրա համար ասենք, հաստատվում է, այլ կլի երկրորդ փաստը։ Բայց որ առատը կորով,
Վարմարը չկա, այսօրվանը զրոյացնեն։ Հետ է գազուրդուք, Վարմարը երբ կլինի աստված գիտի, բայց այսօրվա արած, ասնեք դա հետ ծեկնիքով։ Ինչ է, մենք մեր ախի շունարավոր ու իրավություն ենք, այդ հրճակակրգի որվա, հետ է Պատգամավորների առաջադրվեց այս հարցը։ Պատգամավորների մեծամասնությունը ընդունում են, որ այդ առաջարկությունները պետք է քննարկվի նորաստեղծվի եւ արդեն մենք հիաձորում ենք այդ բանը, արդեն դա թե հայտարարություն կլինի, թե ուղերձ կլինի, թե ճանաչման կլինի, այդ խումբը կորոշի եւ այդ բանը դա ասիկ այդ խումբը չի որոշի, մենք գիտենք, այդ խումբը կգնատուն կտանի, այսօր մենք էստեղ ենք գործ անելու համար, կամ սա ընդունում ենք Դամեն ասում եք հաջողություն, հետո մի օր կընդունեք լավ։ Դատի քիչը քանգարի օգել է որ նախակալության նախակեք նախակալության աշխատանքը, որը ասում է երկու հարցը հաստատուկի վրա աշխատել։ Հարկեն այս հաստատուկը ընդունենք որպես հին։ Առաջարկությունները ներկայացնի, ես ընդունենք որպես հին քարկելով նախակալության աշխատանքը։ Առաջարկությունները ներկայացնի նոր նախագահությունը այդ առաջարկությունները քննարկի ու ավելացնի։ Այսինքն ես հաստատում եմ կընդունվի որպես հին, հետո այդ առաջարկությունները թողնում։ Ինչ է։ Ես դա առաջարկում եմ։ Բայց ավելացնելով, որ եկեք այդ քան շատ առաջարկ չի եղել։ Միգուցե ինչպես որ մենք ընդունված այն։ Դա ընդունում ենք որպես հին։ Ամեն մեկը երաշխիությունը կարծում է, որ ընդունվեց, որը չեն ընդունվել։ Այդ ուրիշ բան։ Հա։ Դա 10 րոպե։ Դեմա հարցերը ֆորմալ է։ Սուրենի առաջարկը։ Չէ, սուրենը դա։ Սուրենը դա սուրենը առաջարկը հետ է գալու։ Բարձ առաջարկը առաջարկը։ Հերինակային իրավունք չէ, մարդիկ աշխատել են, մարդիկ աշխատել են, ես էլ եմ աշխատել, բայց դուք չեք աշխատել, բայց դուք չեք աշխատել, Հակում ենք մեր այս հավաքը, որը շնորհակալություն ենք այն։